համայն աշխարհի փրկիչը ծնվեց։ Կատարվեց այն, ինչ պիտի լիներ, մարգարեների խօսքը կատարվեց։ Եւ դարեր առաջ Աստծո խօսքով միածին որդին երկիր ուղարկվեց։ Միակ ծնունդը, որ երկրագնդում, հոգու զօրութեամբ եկաւ մեր սրտում, այցելեց ամէն մարդ արարածի, որ բերի նրանց խաւարից դարձի։ Դեռ նոր էր ծնվել, այն էլ մսուրում, բայց հալածանք էր սկսվել կեանքում։ Չար Հերովդէսը նախանձով լեցուած, փնտռում էր փրկչին, որ սպանի նրան։ Հայր Աստծո հզօր բազուկն էր պահում, կենարար խօսքի զօրութեան ներքո, համայն մարդկութեան փրկիչը ծնվեց, մեղքի խաւարից մեզ վերածնեց։ Կատարեց նա իր մեսիան երկրաւոր, կոտրած սրտերը լցրեց իր հոգով։ Պիտ ապաւինենք, վստահենք նրան, հաւատքով ապրենք ու միշտ զօրանանք։ Սիրելի եղբայր եւ քոյր թանկագին, յիշիր, աշխարհում բոլորս ենք հիւր։ Զոհասեղանը դու վերականգնիր, աղօթքի կեանքն է ներքին սենեակի։ Յարատեւ աղօթք ծնկների վրայ, Տէրը օրինակ թողեց երկրի վրայ։ Աւետարանի խօսքը երկսայրի, մինչեւ ողն ու ծուծք պիտի թափանցի։ Ուժ առ, քրիստոնեայ, Յիսուսին գնա, Սուրբ Հոգով լեցուի ու մի թուլանայ։ Հոգու կրակը միշտ բոցավառուի, մեր աղօթքները Հայր Աստծուն հասնի։